Այժմ տեղի կունենա քվեարկություն։ Խնդրեմ, համեցեք։ Վարման կարգով Գեղամ Մանուկյան։ Դահլիճում լռություն։ Պարոն Սիմոնյան, որպես ազգային ժողովի նախագահ, սա ազգային ժողով է, պատգամավորներն ունեն բոլոր իրավունքները հարցեր տալու, հարցեր հնչեցնելու, գործադիրին քննադատելու, գործադիրին դատափետելու, եթե կուզեք, որտեւ սա ազգային ժողով է, եւ իրավունք չունի որևէ գործադիրի պաշտոնյա, թեկուզ ուսանողական նստարանից հետո չկայացած ասպիրանտուրայով բարձր պաշտոնի, որ այստեղ պատգամավորների հարցերին գնահատականներ տա։ Շնորհակալություն։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Նախ եւ առաջ, պարոն Մանուկյան, Հայաստանի Հանրապետության փոխնախարարը իրավունք ունի ձեր տված յուրաքանչյուր հարցին պատասխանի այնպես, ինչպես ինքը կգտնի։ Եթե դա կոռեկտության սահմաններում է, դա թույլատրելի է։ Նույնը վերաբերվում է ձեզ, եւ դա ձեզ իրավունք չի տալիս որևիցե մեկին գնահատական տալ։ Եթե ես հիմա սկսեմ գնահատական տալ, օրինակ ասեմ, դուք եկել եք պարլամենտ մի մարդու հետ, ով որ անգրագետ է եւ հայերեն գրել չգիտի, լավ կլինի հիմա, հաճելի է ձեզ այս խոսակցությունը, կարող ենք շարունակել։ Չէ, բայց չի կարելի, ես էլ ավելի խորը կգնամ այդ խոսակցության մեջ, եւ մենք արդեն փորձ ենք ունեցել, որ այդ խոսակցության մեջ դուք լավ իրավիճակում չեք հայտնվելու։ Ես ձեզ խոստանում եմ, որ չեք հայտնվելու։ Ոնց որ ես 5 տարվա մեջ չեք հայտնվել, էլի չեք հայտնվելու։ Հենց որ կոռեկտությունից ու ազգային ժողովի կանոնակարգից, կարգ ու կանոնից ներսում ով ով դուք, որ սեռական բնույթի հայհոյանք եք գրում Facebook-ում մարդկանց, ովքեր որ քվեարկում են, դե գոնե պետք է չխոսեք։ Լռեք։ Պարոն, խնդրեմ, համեցեք։ Նախ, պարոն Կոստանյան, դուք չարաչար սխալվում եք, ինչպես միշտ, եւ այս իշխանության շատ ներկայացուցիչներ են այդ սխալմունքի մեջ հայտնվել, ու իրենց թվում է, որ Հայաստան Եվրամիություն հարաբերությունները միայն գործող իշխանության օրակարգն է, առանց զգալու այդ պատասխանատվությունը։ Այնուամենայնիվ ես նշեցի, որ հայերեն տեքստը անորոշությունների հսկայական տեղ է բացում։ Երկրորդը, կոնկրետ հարցադրումներին պատասխաններ չկան։ Եվ երբ որ ես խոսում եմ առաջադրման մասին նման մասնակցության դեպքում, Հայաստանի պարտավորությունն է արձագանքել։ Ես չեմ ասում Հայաստանը ստիպված է լինելու ասել այո, բայց պարտավոր է արձագանքել։ Հիմա սրա պատասխանը դուք չունեք, այս անորոշության պայմաններում առաջարկում եք, որ քվեարկվել։ Մեր խմբակցությունը ձեռնպահ է քվեարկելու։ Շնորհակալություն, վարման կարգով Սոնա Ղազարյան, համեցեք։ Պարոն Մանուկյան, տարիքը դեռ փորձ չի, չի ենթադրում փորձ, իսկ փորձն էլ միշտ չի, որ դրականն է։ Մենք լավ փորձառու, վատ համբավ ունեցող փոխնախարարներ ունենք եւ դրա համար խնդրում չթիրախավորել փոխնախարարի տարիքը, մենք մեր փորձով տեսել ենք, թե այդ տարիքը ինչ է իրանից ենթադրում։ Իսկ երբ որ անձնական դաշտ եք գնում, ենթադրում եմ այդ նրանից է, որ թե արդյոք դուք կողմ եք եվրոպական ինտեգրմանը, պատասխան չունեք։ Դրա համար անցել եք անձի տարիքի թիրախավորմանը, այդքան բան։ Շնորհակալություն, վարման կարգով Արման Եղոյան։ Եվ վերջինը պարոն Ռուբինյան, էլ չի լինելու վարման կարգով։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Մեզ հասցեագրված նամակում քաղաքացու կողմից մատնանշվել է ընդամենը մեկ վրիպակ եւ այո, տրվել են գնահատական, որ տեքստի մեջ կան անորոշություններ եւ այլ եւ այլ, սակայն որևէ այլ անորոշություն չի մատնանշվել։ Չկա գեթ մեկ նախադասություն այնտեղ գրված, որ քաղաքացին ասի, ահա այս նախադասությունը անհասկանալի է կամ չի համապատասխանում անգլերեն օրիգինալին կամ երկիմաստության տեղ է թողում։ Այդ մեկ տեխնիկական վրիպակն է, որն էլ կուղղվի։ Արդեն Վարման կարգով Ռուբեն Ռուբինյան։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, նենց ասացիք, Հայաստան խմբակցությունը ձեռնպահ է քվեարկելու, ոնց որ մնացած ամեն ինչին ձեռնպահ չեք քվեարկում։ Ես առաջարկում եմ դեմ քվեարկեք։ Սենց չի լինի, էլի, ամեն ինչին դուք ձեռնպահ եք քվեարկում։ Խմբակցությունը պիտի ունենա կարծիք։ Մարդիկ ձեզ չեն ընտրել, որպեսզի դուք ամեն ինչին ձեռնպահ քվեարկեք։ Դեմ եք քվեարկեք, դեմ, կողմ եք քվեարկեք, կողմ։ Շնորհակալություն։ Դե բայց որոշել ենք, որ էլ չի լինելու վարման կարգով։ Ես առաջարկում եմ մարդա ամեն կողմից մի-մի հատ էլ եւ վերջացնենք։ Խնդրեմ, Արման Ղազարյան, համեցեք։ Դուք չեք կողմնորոշվել այստեղ զեկուցելու ժամանակ, պարոն Կոստանյան ասում է, ռազմական առաքելություն իրականացնելուց ազգային ժողովը սահմանադրությամբ պետք չի որ կայտ է հաստատվի։ Պարոն Եղոյանն ասում է պետք է։ Լը դուք ձեր իրար մեջ որոշեք։ հեղինակներով, զեկուցողներով պետք է թե պետք չի օրենսդրական կարգավորումներով։ Նոր մեզ քվեարկեք, մենք կողմ ենք քվեարկելու, դեմ ենք քվեարկել, դուք որոշում չունեք, իրարամերժ է ձեր բերած պատասխանները։ Հետո էլ մեզ եք քննադատում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, մենք կողմնորոշվելու բան չունենք, գոյություն ունեն փաստաթղթեր, գոյություն ունի հստակ ձևակերպում եւ գոյություն ունի փաստ, ոչ թե կարծիք կամ ցանկություն կամ մեկնաբանություն։ Եւ վերջինը, խնդրեմ, համեցեք, պարոն Կոնջորյան։ Ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստան խմբակցությունը նաև կողմ չքվեարկեց, ձեռնպահ քվեարկեց Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության դիտորդական առաքելության կարգավիճակին, երբ որ մենք ամիսներ առաջ քննարկում էինք եւ քվեարկում էինք, եւ համարյա նույն անհոտաբաշխ տեքստերով եւ այսօր եւս նույն տրամաբանությամբ Հայաստան խմբակցությունը կողմ չի քվեարկում եւ առնվազն անտրամաբանական եւ անարդար է, երբ որ հարցը գալիս է, հասնում է օրինակ ձեր իրավունքների պաշտպանությանը, դուք հիշում եք եվրոպական կառույցներին, հիշում եք եվրոպական ժողովրդավարության եւ եվրոպական արժեքների մասին, բայց երբ որ հարցնում եք նման դեպքերի, դուք մոռանում եք եվրոպական ինստիտուտների մասին, հարգելի գործընկերներ, եւ մի բան էլ ուղղակի չէի կարող չնկատեի, պարոն Մինասյան, եւ մի բան էլ, պարոն Մինասյան, եւ մի բան էլ, պարոն Մինասյան, Ես պարոն Մինասյանի հորդորով զգուշացնում եմ ձեզ, անհոտաբաշխ չի իրանց խոսքը։ Շատ լավ։ Ես եւ մի բան էլ, պարոն Մինասյան, այսօր քվորում ապահովելուց խե եք ոտներդ կախկցել, դահլիճ չէիք մտնում, մտածում եք քվորում չենք ապահովելու, չէիք գալիս, որ բան չլինի, Հուշկու հարված են հասցնում, որ գործի չգա, բայց ռոճիկ ստանաք։ Ավարտենք։ Մենք կողմ ենք քվեարկելու։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության Եվրոպական Միության միջև Եվրոպական Միության ճգնաժամային կառավարման գործողություններում Հայաստանի Հանրապետության մասնակցության շրջանակը սահմանելու մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Տեղեկացնեմ, որ 6 պատգամավոր թողել են իրենց կողմ քվեարկությունը. Հակոբ Արշակյանը, Վահե Ղալումյանը, Անդրանիկ Քոչարյանը, Տիգրան Պարսիլյանը, Ալեքսեյ Սանդիկով, Շիրակ Թորոսյան։ Եվ ես չհասցրեցի քվեարկեմ, կարդում էի, խնդրում եմ ավելացրեք իմ եւ մնացածի քվեարկությունը, որոշումը ընդունվել է, նիստը ավարտում ենք, որովհետեւ ասել է, էլ չի լինելու վարման կարգով։ Համ նենց ա լինում, համ։